Ուրսի եկակ դաշնակցության գրասենյակ, իսկ ասեք ներսում ինչ օրակարգային հարցեր քննարկվեցին։ Մեկ հարց էր օրակարգում քննարկման համար ներկայացված, այն հայտարարության նախագիծն է, որը ներկայացված է ազգային ժողովուրդ։ Հայտարարության նախագիծը փաստացի այսպես կոչված իշխանությունները բոյկոտել են և չեն մասնակցել քննարկմանը, հետևաբար քննարկում չի կարող կայանալ։ Եվ շեշտեր ներդրված այդ նախագծի մեջ, թե ինչ սահմաններում կարող է տեղի ունենալ ապագա բանակցությունները Թուրքիայի և Ադրբեջանի հետ, և ինչով պետք է կաշկանդված լինի յուրաքանչյուր իշխանություն Հայաստանի Հանրապետությունում, երբ գնա ինչ-որ քննարկումների կամ պայմանավորվածությունների սահմանազատման հետ կապված, Արցախի հետ կապված, Արցախի Հանրապետության տարածքների հետ կապված և ընդհանրապես մեր ապագայի հետ կապված բոլոր քննարկումները, որոնք առաջ կմղեն Թուրքիան և Ադրբեջան։ Քանի կուսակցություն միացավ Տիկին Հոստանջան այդ նախագծին։ Հիմա հայտարարությունը կտարածեմ, բավականին շատ են կուսակցությունները, որովհետև բոլորն են քաղաքական հմտություններ ունեցող և գաղափարներ ունեցող միավորները, հասկանում են ինչ է կատարվում և հասկանում են ինչով պետք է կաշկանդված լինի յուրաքանչյուր իշխանություն, երբ գնա ինչ-որ մի քայլերի Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Միանշանակ կարող եմ ասել, բոլոր միանձայն հոգնեք։ Այստեղ մենք տեսանք նաև քաղաքական ուժեր, որոնք նաև պարբերաբար ընդդիմության հասցեին են քննադատաբար մոտենում, բայց այսօր օրինակ մասնակցում են այս քննարկման։ Գիտեք, դա նորմալ է, երբ մարդիկ դիրքորոշում ունեն քննադատաբարական և քննադատաբար են մոտենում, դա բնական պրոցես է, բայց կան ազգային հարցեր, որտեղ մենք բոլորս միակարծիք ենք և այդ միակարծության նաև հիմքով հանդես են գալի այսօր հայտարարությունը։ Միասնական գործողություններ լինելու են, թե պարզապես այս հայտարարությունով եք միանալու։ Ակնհայտ է, որ միասնական են գործողությունները, ինչ վերաբերում է Արցախին, մեր ազգային անվտանգությանը և ընդհանուր ապագա գործողություններին, որոնք կարող են վտանգել և վտանգում են մեր ազգային անվտանգությունը։ Միասնական թեկնածուի հարց քննարկվեց, թե հիմնական նորից եմ կրկնում, սա իշխանության պայքար չէ, ափսոսում եմ, որ նման հարցադրում եք բարձրացնում, որովհետև հարցը այն է, ինչպիսի դոկտրինալ տիրույթում է գտնվում այսօր մեր մոտեցումը, այսինքն որն են այն սկզբունքները, այն նվազագույնը, որը չի կարելի անցնել ոչ մեկին, անկախ նրանց դա ով է։